Ես ծնվել եմ այնտեղ, ում աշունը պարտքով չեն տալիս։ Արևը չի ուշաթափվում անձրև տեսնելիս։ Ինչպես դա լինում է սովորաբար առաջին սիրահարության ժամանակ։ Ես ծնվել եմ այնտեղ, ուր երկինքը շատ մութ է, ու կարող ես աստղեր ցած նետել ներքևում ինչ-որ մեկի մտքում պահած կատարվելի քերազանքի համար։ Ես ծնվել եմ այնտեղ, որտեղ կեղծ չի լինում հարբեցողության ժամը, ուր սեփական եսի սև բռնությունից ձերբազատված եմ մարդը, ու դասն անգիրարած գետի բարությամբ իր ափերից բացի ոչ մի օտար ափ չի ողողում։ Ես ծնվել եմ այնտեղ, ուր ծիածանը իր յոթ գույներից բացի ութերորդին է տնչում, որտեղ ինքն իր մեջ մտած և իրեն գտած է, սեփական ձեռքով բախտը կրած է, անխնա ճակատագիր է բաժանում, ու մտքի մեջ մի նոր այնտեղ երևակայում։ Ես ծնվել եմ այնտեղ, որտեղ ինձանից բացի ծնվել ես նաև դու, որտեղ քոդ հոգերով եմ շնչում երբեմն, երբ հասկանում եմ, որ ամեն դեպքում ես եմ մարդ, ու ինձ էլ թթվածին հարկավոր։ Ու մի բան էլ, ես այն բացառիկներից եմ, ով այս կյանքում երկու անգամ է ծնվել, ով կարող է շրջան կազմել քո անցած տարիների և մեր որդեգիր սիրո հետ, լուսավոր ու մեծ պատուհանի տակ։ Ես այն բացառիկներից եմ, ով կարող է դեռ ժպտալ հիվանդ երեխայի ժպիտով և աստծուց բացի սիրել նաև մարդկանց, ով կարող է պարկել անցյալիդ վրա ու մեռնելով խուսափել ապրումներից ճշմարիտ։ Ես այն բացառիկներից եմ, ով հակառակ բոլորին ընտրել է ցուրտ հյուսիսը և ոչ երկիրը տակ դիմում, ով գալիքի մեջ կարող է կյանք կորցնել, իսկ ներկան զինել մոռացմամբ։ Ես այն բացառիկներից եմ, ով կարող է այրվել ուզածիդ պես, բայց չմոխրանալ, ու մարիամբ մինչև հիմա սնվում են տզրուկները, պահպանելով իրենց գոյությունը, ով հիմա ցանկանում է պարզապես լռել քո անցած տարիների և այս որդեգիր սիրո հետ, լուսավոր ու մեծ պատուհանիդ տակ։